Մեծագույն պարոն վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, հարցս ուղղում եմ արտադրության նախարար Գրիգոր Մինասյանին։ Պարոն Մինասյան, վերջին ժամանակներս անընդհատ տեղեկություններ ենք ստանում, որ կարանտին քրեակատարողական հիմնարկներում, կարանտին ժամանակավոր պահպանման խցերում և սանիտարահիգենիկ վիճակն է վատ, ընդհանրապես կենցաղային վիճակն է վատ և հատկապես խնդիրը վերաբերվում է Արմավիրին և իմ գործընկերն էր ամիսներ առաջ մեր պատգամավոր պարոն Թումասյան այս հարցի մասին ձեզ հարց ուղեց, ուզում իմանալ այս ուղությամբ ինչ որ քայլեր ձեռնարկվել են, թե չէ, ինչ որ միջոցներ ձեռնարկվել են և ինչ է իրականացվել մինչ այսօր։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի Գրիգոր Մինասյան, արտադրության նախարար, համեցեք պարոն Մինասյան։ Շնորհակալություն հարցի համար, իրապես քրեակատարողական հիմնարկներում շինարարական գործողությունների մեծ պահանջարկա է, պետք է նշեմ, որ Սևան քրեակատարողական հիմնարկում արդեն այդ հարցը լուծվել է, Վանաձորում և Նուբարաշենում ընթացիկ շինարարության շրջանակներում երկու շաբթի օրը հենց մեկնարկում է կարանտինային այդ խցերի վերանորոգման աշխատանքները, այսինքն ոչ թե մրցույթն ենք նոր տալի, արդեն մրցույթը եղել է, կայացել է, ինչ վերաբերվում է Արմավիրին, ասեմ, որ մրցույթը մեկ անգամ հայտարարվել էր, ուղղակի ընդ խնդիր էր եղել, հետաձգվել էր, այժմ ունենք կայացած մրցույթ, որը շահող ընկերությունը կա և հիմա մեր ֆինանսների նախարարության գործընկերների հետ քննարկում ենք դրա վերաբաշխման և բյուջետային այդ հարցի կարգավորումը, որպեսզի ամբողջ կարանտինային այդ խցերը կարողանանք վերանորոգել։ Նաև պետք է նշեմ, որ հենց այսօր Աբովյան քրեակատարողական հիմնարկում բացում տեղի ունեցավ և երկու մասնաշենք վերակառուցված հանձնեցինք շահագործման, որից մեկը հենց կանանց և հատկապես կարևոր է, որ հղի կանանց և մինչև 3 տարեկան երեխա ունեցող կանանց հենց այդ մասնաշենքը նույնպես շահագործման հանձնվեց։ Այսինքն 10 քրեակատարողական հիմնարկներում 4-ում այդ հարցը լուծված է, Արմավիրում շատ մոտ ենք լուծմանը, իսկ մնացածում արդեն 25 թվականի ՄԺԾՑ-ով ունենք հաստատված և ընթացիկ շինարարության շրջանակներում կլուծվեն դրանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, արձագանք։ Շնորհակալություն, արձագանք չկա։